Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանն ուղիղ եթերում պատասխանել է քաղաքացիների հարցերին։ Դրանք առնչվել են տարբեր թեմաների եւ ոլորտների։ Վարչապետը անդրադարձել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների խնդրին։ Մենք կառավարությունում քննարկում ենք ունեցել եւ նաեւ ես հանձնարարական եմ տվել, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների քաղաքացիության հարցի լուծումը տեղի ունենա հնարավորինս արագ։ Եվ ես ձեր հարցի արդյունքում կարող եմ ասել նաև հետևյալը, կարծում եմ մենք կարող ենք առանձնահատուկ վերաբերմունք ցուցաբերել այն բռնի տեղահանվածների նկատմամբ, ովքեր արդեն իսկ դիմել են հարային ծառայության պաշտոններում աշխատանքի անցնելու համար, որովհետև մյուս դեպքերում բացի հանրային ծառայությունից, մյուս դեպքերում քաղաքացիության անհրաժեշտություն չկա, այսինքն քաղաքացիությունը պարտադիր չէ, բայց հիմա նաև ես կհանձնարարեմ, որպեսզի ես հույս ունեմ, որ մենք այդ տվյալները արագ կկարողանանք հավաքագրել, ես կհանձնարարեմ, որ այն քաղաքացիները, որոնք դիմել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր այն քույրերն ու եղբայրները, որոնք դիմել են հանրային ծառայության անցնելու համար եւ խոչընդոտը քաղաքացիությունն է, ես կհանձնարարեմ, որ նրանց գործերը ավելի արագ քննարկվեն։ Հայաստանի զինված ուժերում հսկայածավալ բարեփոխումներ են տեղի ունենում։ Պետությունը գնացել է ատեստավորման միջոցով զինվորականների աշխատավարձերը բարձրացնելու ճանապարհով, քանի որ չի ցանկանում փակ աչքերով աշխատավարձ բարձրացնել, որովհետև ուզում ենք համոզված լինել, որ այն զինվորները, որոնց ուսերին մենք դնում ենք պետության անվտանգությունը պահպանելու պարտավորություն, իրենք այդ իրենց ուսերին կարող են կրել այդ բեռը։ Որտեղ ոչ թե էլի չարամտությունից ենք, մենք չենք ուզում, որ տենց փակ աչքերով բարձրացնենք աշխատավարձ, փակ աչքերով որևէ բան անել ընդհանրապես ճիշտ չէ, ու դա կառավարության խնդիրը չէ։ Մենք ուզում ենք, որ նաև հանրությունը դրանում համոզված լինի, որ եթե պետությունը վստահել է ինչ-որ մեկին պահպանել երկրի անվտանգությունը, այդ մարդը, այդ զինվորականը, մեր եղբայրը, մեր հայրենակից, ինքը կարող է կրել այդ պատասխանատվությունը, հասկանում եք։ Սա ես չեմ ուզում ավելի մանրամասներ անել, բայց ակնհայտ տրամաբանություն է, որովհետև պատկերացրեք, մենք միլիարդներ ծախսենք եւ 500,000, 600,000 աշխատավարձ տանք մի մարդու, որը չգիտի զինվորական գործը։ Իսկ ցավոք մեր դառը փորձը ցույց է տալիս, որ այդպիսի դեպքեր լինում են, ցավոք լինում են, եւ ամենևին էլ, այդպես ասած, վիճակագրական շեղման չափ քիչ չեն, որ ասենք լավ եկեք դրան ուշադրություն չդարձնենք, չեն կարող չդարձնել ուշադրություն։ Եվ նաև սրանով մենք ընդգծում ենք մեր այն զինվորականների արժեքը եւ առանձնահատուկ գնահատանք ենք տալիս նրանք, ովքեր եւ բարոյական, եւ ֆիզիկական, եւ ինտելեկտուալ կարողություններին անհրաժեշտ զինվորականի համար, իհարկե ամեն ուղակում իրեն համապատասխան, ահա նրանք համապատասխանում են դրան։ Ինչ վերաբերվում է այն պայմանագրերին, գիտեք, մենք ասում ենք, որ մեր քաղաքականությունները պիտի հիմնված լինեն ավելի ու ավելի շատ Հայաստանի պետական շահերի վրա։ Համոզված եղեք, եթե կլինի եզրակայություն, որ այս կամ այն որևէ պայմանագիր որևէ չի համապատասխանում Հայաստանի շահերին, մենք չենք երերա եւ կգնանք նաեւ այդ ճանապարհով։ Ինչ վերաբերում է պետական համակարգը, այսպես ասած, վերափոխելու, գիտեք, պետական համակարգը շատ մեծ է, եւ ես հասկանում եմ, որ այնտեղ տեղի ունեցող փոփոխությունները շատ հաճախ միանգամից նկատելի չեն, բայց այդ փոփոխությունները տեղի են ունենում։ Ադրբեջանի հետ առաջիկա բանակցությունների ընթացքում Հայաստանը փորձելու է պարզաբանումներ ստանալ, թե արդյոք Ադրբեջանը համաձայն է խաղաղության պայմանագիր կնքել Եվրոպական միության միջնորդությամբ համաձայնեցված 3 սկզբունքների հիման վրա։ Բանակցությունների թեմային վերաբերող հարցին է պատասխանել Նիկոլ Փաշինյանը։ 3 սկզբունքները
համաձայնեցված են բանակցությունների ընթացքում եւ այդ համաձայնեցումը ըստ էության արտահայտվել է մայիսի 14-ին եւ հուլիսի 15-ին Եռակոմ Եվրամիության խորհրդի նախագահի Ադրբեջանի նախագահի եւ իմ Եռակոմ հանդիպումների արդյունքներով այդ սկզբունքներից առաջինը հետեւյալն է Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այն ըմբռնմամբ որ Հայաստանի տարածքը 29800 քառակուսի կիլոմետր է Ադրբեջանի տարածքը 86600 քառակուսի կիլոմետր Երկրորդ սկզբունքը հետեւյալն է որ դելիմիտացիայի գործընթացի քաղաքական հենքը Ալմատի հռչակագիրն է Եվ իմիջալոց հենց Ալմատի հռչակագիրն է պատճառը եւ հիմնավորումը թե ինչու ենք մենք ասում որ Հայաստանի Հանրապետության այսպես ասած տիտղոսային տարածքը 29800 քառակուսի կիլոմետր է որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ձևավորվել է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության անկախանալու միջոցով այսինքն հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքով ձևավորվել է Հայաստանի Հանրապետություն եւ Ալմատայի հռչակագրով այն ստորագրած 12 հանրապետությունները ներառյալ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանական Հանրապետությունը արձանագրել են որ այդ հենքի վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը սահմանների անխախտելիությունը եւ սուվերենությունը եւ Այս սկզբունքի հետագա զարգացման ընթացքում ձեռք է բերվել ըմբռնում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի համար պետք է օգտագործվեն 1974-ից 1990 թվականի խորհրդային միության զինված ուժերի գլխավոր շտաբի քարտեզները, որը այս նրբությունները եւս ճշգրտելու անհրաժեշտություն ունեն։ Եվ երրորդ սկզբունքը, որ տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է բացվեն երկրների իրավազորության, սուվերենության խարգմամբ, փոխադարձության եւ հավասարության սկզբունքի հիման վրա։ Հիմա, եթե վերլուծենք հայտարարությունը, հստակ չէ, որ չեն կարող վստահաբար պնդել, որ Ադրբեջանը հրաժարվում է այդ երեք սկզբունքների հիման վրա խաղության պայմանագիր կնքել, բայց նաև չենք կարող վստահ ասել, որ Ադրբեջանը վերահաստատում է իր հավատարմությունը այդ երեք սկզբունքներին եւ անհրաժեշտություն կա բանակցությունների ընթացքում այս հարցերը եւ նրբությունները պարզաբանել եւ ինչպես տեսակ, ինչպես գիտեք, նաեւ առաջիկայում այդպիսի քննարկում գոնե քարտեզների եւ սահմանների մասով նախատեսված է, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 30-ին սահմանագծման հանձնաժողովների աշխատան ֆորմատով եւ այդ քննարկումներից նաեւ մենք հետեւություններ կանենք եւ եթե այլ բանակցություններ լինեն, այլ բանակցություններից մենք հետեւություններ կանենք, թե արդյոք Ադրբեջանը պատրաստ է այդ սկզբունքների հիման վրա գնալ խաղաղության, թե Ադրբեջանը հրաժարվում է այդ սկզբունքներից։ Հանրապետության տարբեր մարզերից եւս հարցեր են ուղղվել վարչապետին։ Գյումրիից հնչած հարցը վերաբերում էր թափառող շների խնդրին։ Շների քանակն այնքան է շատացել, որ նրանք շրջում են խմբերով, ամենուրեք են շենքերի բակերում, կենտրոնական փողոցներում։ Այս խնդիրը դարձել է համապետական, իսկ պետության կողմից իրականացվող ստեջասման ծրագիրը թերևս ամենաանարդյունավետ ծրագիրն է։ Շները հարձակվում են մեր վրա, ազդում են մեր առողջության վրա, մեր հոգեկան նյարդային վիճակի վրա։ Հարց. Երբ է լուծվելու թափառող շների խնդիրը։ Մեթոդաբանության առումով ես կարծում եմ ստերջացումը ճիշտ ճանապարհ է։ Այլ բան թե գործնականում դա ինչպես է իրականացվում։ Որովհետև գիտեք, եթե շատ անկեղծ ասեմ, այդ շներին մենք որոշում կայացրեցինք, որ շներին փողոցներում սպանելու այդ պրակտիկան պետքա վերացվի եւ ինձ համար ճիշտն ասած մի քիչ էլ այդտեղ քաղաքակրթական նյուանս եւ կոմպոնենտ կա, որովհետեւ ասենք երեք այն ժամանակ էլ շատ խոսվում էր այն մասին, մարդիկ բողոքում էին, ասում են
հիմնականում ակնհայտորեն այդ շներին կրակելու պրոցեսը գիշերն էր տեղի ունենում, որովհետև ցերեկը փողոցներում զենք կիրառելը հասկանալի վտանգներ կարող էր ստեղծել քաղաքացիների համար։ Այն ժամանակ բողոքում էին քաղաքացիները, այդ թվում Գյումրից, ասում էին, որ գիշերները չենք կարող քնենք, անդադ կրակ, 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 անհանգստացնում են մեզ եւ այլն։ Բայց ես խորապես համոզված եմ, որ շներին այդ սպանդի ենթարկելու մոտեցումը շատ վատն է, երկրի իմիջի համար էլ վատ, բարոյական եւ քաղաքակրթական խնդիր է, որովհետեւ գիտեք, հիմա որ համացանց կա, երբեմն այնպիսի, չնայած նրանք, ովքեր ընտանի կենդանի ունենալու շանս են ունեցել, մենք ունեցել ենք եւ ունենք, եւ շուն ունենք, եւ կատու ունենք, կատուներ ունենք, եւ շներ ունենք, եւ գիտեք, իրենք էլ ինչ որ իրենց չափով գիտակից էակներ են, եւ չի կարելի իմ կարծիքով նրանց սպանել, բայց ստերջացման ծրագրի հետ կապված ես համաձայն եմ, որ արդյունավետ չեն, պետք է մենք ավելի շատ արդյունավետությունը բարձրացնենք, եւ քաղաքային իշխանություններին էլ դուք էլ պետք է անդադար տահազանգեք, որ ավելի շատ միջոցներ տրամադրեն բյուջետային, ավելի էֆեկտիվ օգտագործեն միջոցները Գյումրիում, Երևանում, ամենուր, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին հետախուզության ծառայության նախագահ Բրունո Կալիին։ Քննարկվել են Հայաստանի և Գերմանիայի միջև ոլորտային համագործակցությանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ։ Անդրադարձ է կատարվել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Հայ-իրաքյան բարեկամական հարաբերությունների զարգացման հեռանկարները Ալեն Սիմոնյանը քննարկել է Իրաքի Հանրապետության նախագահ Աբդալ Լատիֆ Ջամալ Ռաշիդի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Պաշտոնական ընդունելությանը հաջորդած առանձնազրույցի ընթացքում ազգային ժողովի նախագահը և Իրաքի նախագահը մտքեր են փոխանակել երկու երկրների խորհրդարանների գործունեության նմանությունների, խորհրդարանում փոքրամասնությունների ներկայացվածության, տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու շուրջ։ Մենք մեր առանձնազրույցի ընթացքում մեծ դեր, մեծ նշանակություն տվեցինք հարևանների հետ հարաբերություններին, խաղաղ համակեցությանը։ Ընդլայնված կազմով հանդիպմանը կողմերը խոսել են նաև բազմոլորտ շփումների ակտիվացման անհրաժեշտությունից։ Քաղաքական երկխոսության համատեքստում կարևորում եմ խորհրդարանական դիվանագիտության դերն ու նշանակությունը։ Վերջին տարիներին մեր երկու երկրների միջև զգալիորեն ակտիվացել են քաղաքական երկխոսությունները, որն ամուր հիմք են և երաշխիք բոլոր ոլորտներում միջպետական հարաբերությունների զարգացման ու ամրապնդման համար։ Ալեն Սիմոնյանը, անդրադառնալով տարածաշրջանի անվտանգային խնդիրներին, ընդգծել է Հայաստանի Հանրապետության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագծի իրականացման կարևորությունը։ Վստահ եմ, որ այդ խաչմերուկի իրագործումը մեծ առավելություններ կբերի տնտեսական առումով մեր երկրներին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հավելել է, որ նախագիծը տնտեսական ու կապուղիների զարգացման հնարավորություններ է տալիս, ինչպես Հարավկովկասյան տարածաշրջանի, այնպես էլ դրանից դուրս գտնվող երկրների համար։ Իրաքի նախագահը շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար կարևորել է Իրաքը մերձավոր արևելքի տարածաշրջանում որպես քաղաքականապես կայուն, տնտեսապես բարգավաճող, հարուստ պատմություն ունեցող երկիր։ Երկրի պատմության ու մշակույթի մեջ նա առանձնացրել է հայերի, հայ համայնքի դերը, շեշտելով, որ հայերը Իրաքում ժողովրդագրական պատկերի մաս են և մեծ դերակատարություն ունեն երկրի համար նշանակալի հարցերում։ Նախագահ Աբդ Ալ-Լատիֆ Ջամալ Ռաշիդը նշել է, որ այս այցի նպատակը փորձի փոխանակումն է ներդրումային քաղաքականության մանրամասներին ծանոթանալն ու գործընկերային կապերի ևս մեկ անգամ վերահաստատումը։ Հանդիպումը եզրափակվել է Իրաքի նախագահի գրառմամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվավոր հյուրերի գրքում։ Նա մասնավորապես գրել է. «Բոլորս լիահույս ենք, որ Իրաքի հարաբերությունները Հայաստանի հետ կամրապնդվեն ներառելով թե օրենսդրական և թե իրավական համագործակցությունը»։ Եվրոպական միությունը շարունակում է մնալ Հայաստանի կողմից իրականացվող բարեփոխումների օրակարգին աջակցող առաջնային գործընկեր։ Ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Հայաստանում հավատարմագրված Եվրամիության ռեզիդենտ և ոչ ռեզիդենտ դեսպանների հետ հանդիպմանը։ Խորհրդարանի նախագահը շեշտել է, որ ընդլայնվել է իրավապայմանագրային դաշտը և երկկողմ համագործակցությունը համալրվել է նոր ուղղություններով, մասնավորապես Հայաստան ԵՄ քաղաքական ու անվտանգային հարցերով երկխոսությամբ։ Հանդիպմանը անդրադարձ է եղել Հայաստանի և Եվրոպական միության միջև մուտքի արտոնագրերի
իրականացման շուրջ երկխոսության շուտափույթ մեկնարկին Հայաստան ԵՄ միջխորհրդարանական համագործակցությանը մասնավորապես խորհրդարանական գործընկերության կոմիտեի շրջանակում։ Պետությունը մեծ քանակությամբ բարեփոխումներ է իրականացնում մասնավորապես պետաիրավական ոլորտում, դատական ոլորտում եւ մենք շարունակելու ենք այդ բարեփոխումների շարքը։ Ազգային ժողովի նախագահը դեսպաններին է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագծի գաղափարը, որը տնտեսական ուկապուղիների զարգացման հնարավորություններ է տալիս, ինչպես Հարավկովկասյան տարածաշրջանի, այնպես էլ դրանից դուրս գտնվող երկրների համար։ Պատասխանելով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերին առնչվող հարցերին, Ալեն Սիմոնյանը նշել է, որ Հայաստանի կառավարությունը այս օրերին կենտրոնացած է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց կարիքների գնահատման ու նրանց առաջնային խնդիրների լուծման վրա։ Տիկնակ եւ պարունակ, դուք լավատեղյակ եք Ադրբեջանի կողմից շարունակական ուժի կիրառման եւ հայաճաճ քաղաքականության իրագործման հետևանքով ստեղծված մարդասիրական աղետի մանրամասներին։ Այնուհանդերձ ցանկանում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները փաստացի ենթարկվեցին էթնիկ զտման։ Խորհրդարանի նախագահը նշել է, որ մեր երկիրը մեծապես գնահատում է Եվրոպական Միության ու անդամ պետությունների կողմից արդեն հատկացված մարդասիրական օգնությունը։ Դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները հետաքրքրվել են նաև խորհրդարանական ընդդիմության, խորհրդարանում կանանց ներգրավվածության որոշումների վրա կանանց ազդեցության հարցերով։ Լամիացիա ընտանիքին պատկանող բուսատեսակ է։ Եվրոպայում տարածված բուսատեսակն արդեն 4 տարի Երևանի պետական համալսարանում հատուկ սննդամիջավայրում են աճեցնում։ Այստեղ նման 50 բույս են հետազոտում, դրանց սննդագիտական պոտենցիալը պարզում։ Մասնագիտական նոր մեթոդների բացահայտման համար ամբրանը կենսաբանական գիտությունների թեկնածուն 2 ամսով Ֆրանսիայի Բուրգունդիայի համալսարանում է վերապատրաստվել։ Հետազոտել է Հայաստանի բուսական լուծամծվածքները, թե ինչպես են դրանք ազդում բջջային կուլտուրաների վրա։ Ծրագրի նպատակներ տիրապետել ժամանակակից մոլեկուլային կենսաբանության մեթոդներին եւ կիրառել այդ մեթոդները եւ ինչու՞ չէ նաեւ բերել այդ մեթոդները ներդնելու Հայաստանում արդեն ստեղծված լաբորատորիաներում։ Վերապատրաստման այս ծրագրով փորձում են կանխարգել իջ բժշկությունը զարգացնել։ Նաիրան Ֆրանսիայի մեկնել բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեի մասնագետների վերապատրաստման դրամաշնորային ծրագրով։ Ճանապարհածախսից բացի մասնագիտական որակները բարձրացնելու համար գիտաշխատողը ամսական 900,000 դրամ աշխատավարձ է ստացել։ Վերապատրաստումները կարևոր են ոչ միայն մասնագետի համար, որպես մասնագետի կետի աճի ապահովման այսպես գործիք, այլև հենց երկրի համար գիտության երկարաժամկետ զարգացման, որտեղ վերապատրաստվող մասնագետը վերադառնում է, իր հետ բերում է այդ նոր մեթոդները, նոր հմտությունները, սովորեցնում է մյուս ավելի երիտասարդ մասնագետներին։ Պետական դրամաշնորային տարբեր ծրագրերով կարողացել են անհրաժեշտ տարբեր ծարքեր գնել առաջիկա 1 տարում սովորած մեթոդները նաև այստեղ կգիրառեն։ Մենք հնարավորություններ կունենանք տպագրելու ավելի բարձր ռեյտինգային ամսագրերում հոդվածներ եւ սա իր հերթին բերում է տարբեր առավելություններ երկրի համար, հա, եւ տպագրված հոդվածների քանակով եւ ռեյտինգով է որոշվում, թե որ երկրին ինչ վերաբերմունք կցուցաբերեն այս կամ այն գիտական կազմակերպությունները։ Այս թեմայով միջազգային գրախոսվող ամսագրերում Նաիրան 23 հոդված է տպագրել։ Վերապատրաստումից հետո եւս մեկը շուտով կուղարկի տպագրության։ Ի դեպ, միայն Երևանի պետական համալսարանի կենսաքիմիայի մանրեաբանության եւ կենսատեխնոլոգիայի ամբիոնից այս տարի արդ երկրյա վերապատրաստումների է մասնակցել 4 գիտաշխատող։ Գոհաբանության օրվա ամենամեծ բարեգործական միջոցառումն է Կալիֆոռնիայում՝ 1500 կամավորներ, մինչև 17000 այցելուներ։ 12 տարի շարունակ ավագ Կիրակի անունը գրող կազմակերպության այս միջոցառումը դարձել է Լոս Անջելեսի խորհրդանիշներից մեկը։ Այս տարի առաջին անգամ միջոցառման ներկա էր Լոս Անջելեսի քաղաքապետ Գերին Բասը։ Նա երախտապարտ է Միացյալ Նահանգների մեծությամբ երկրորդ քաղաքը ղեկավարելու վստահության և Լոս Անջելեսը բարեփոխումների ճիշտ ուղով տանելու ծրագրերը առաջնորդելու համար։ Thanksgiving wish to Los Angeles is how much այս միջոցառումը տոնական ուղի լավագույն խորհրդանիշն է, կիսվել դիմացինի հետ, լինել երախտապարտ և անել լավն ու բարին։ Որպես համայնք մենք կարող ենք համախմբվել գեղեցիկ այս տոնակատարության շուրջ։ Լոս Անջելեսի բնակիչներին գոհաբանության օրվա իմ մաղթանքն է լինել միասնական և հաղթահարել մարտահրավերները միասին։ Giving back, sharing,
Ավակ Կիրակի բարեգործական կազմակերպության հիմնադիր Դեյվիդ Լևինսոնը ուրախությամբ ասում է, որ անցած 24 տարիների ընթացքում կազմակերպությունը ավելի քան 1 միլիոն քաղաքացիների կյանքում թողել է գեղեցիկ հիշողություններ։ 12 տարի շարունակ մենք կազմակերպում ենք Լոս Անջելեսում երկար սպասված բարեգործական այս ձեռնարկը։ Այս պահին 2000 քաղաքացիներ անվճար սնունդ են ստանում, 3500 պայուսակներ լի են գոհաբանության օրվա ուտելիքներով, որոնցով մարդիկ կհեռանան այստեղից։ 14,000 people. April Oates-ը, որպես կամավոր, առաջին անգամ է մասնակցում գոհաբանության օրվա բարեգործական այս ձեռնարկին։ Եկել է զարմիկի հետ, ասում է, ցանկանում են, որպեսզի նա վաղ հասակից սովորի բարեգործություն կատարելու կարևորության մասին։ It's incredibly important. Վաղ առավոտից եկել ենք, անչափ ուրախ եւ հաճելի է տեսնել այսքան մեծ թվով քաղաքացիների, ծանոթանալ նրանց հետ եւ գոհաբանության օրվա գեղեցիկ հուշեր փոխանցել։ Ուրախ ենք այսքան շատ անվճար ուտելիքներ ստանալ, որոնցով պետք է զարդարենք մեր գոհաբանության օրվա սեղանները։ Am I back? Sure. Ստացել են պահածոներ, տարբեր տեսակի մուրաբաներ, թվացքներ, անչափ շնորհակալ եւ երախտապարտ եմ, որ մարդիկ մտածում են դիմացինին օգնելու մասին։ Հայաստանի Հանրապետության Պետական Կոմիտեի կոմիտեն հետամուտ լինելով ստերային շրջանառության դեմ ուղված պայքարի օրենքով իրեն վերապահված գործառույթների անշեղ կատարմանը տեղեկացնում է, որ շարունակվում է դեռևս 2023 թվականի փետրվարին հայտարարված Actrade Soft սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից սպասարկվող տեղեկատվության շտեմարանի սերվերի հետազոտման աշխատանքները, որում արտացոլված է հարկ վճարողների իրական իրացման շրջանառությունները։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների եւ Քնչական Կոմիտեներին վերապահված գործառույթների շրջանակում մասնավորապես սերվերում պարունակվող տեղեկատվության վերծանման, համապատասխան ուսումնասիրությունների, գաղտնի քնչական գործողությունների եւ համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հաստատվել են այլ տնտեսվարող սուբյեկտների կողմից իրացման շրջանառությունները թաքցնելու նոր հանգամանքներ։ 2023 թվականի հուլիսից մինչև նոյեմբեր ամիսներն ընկած ժամանակահատվածում համալիր հարկային ստուգումների, հարկային վարչարարության եւ վարութային գործողությունների արդյունքում առանցին կազմակերպությունների կողմից արդեն իսկ ներկայացվել են ճշտված հարկային հաշվարկներ, հայտարարելով նախկինում թաքցրած հարկային պարտավորությունները։ Արդյունքում, մասնավորապես Avan Group ընկերության գծով ֆիրմայի անվանումը Beaumont առաջացել է շուրջ 720 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն, իսկ Սպիտակի թշնամբուծական կոմբինատ ընկերության գծով 258 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Նշված 978 միլիոն դրամի չափով գումարներն ամբողջությամբ վերականգնվել են։ Ընդ որում, ամենօրյա լայնածավալ աշխատանքների արդյունքում բացի նշված ընկերություններից, այլ հարկվճարողների մոտ եւս հայտնաբերվել են չհետարագրված շրջանառություններ։ Ըստ վերային շրջանառությունը կազմել է շուրջ 18 միլիարդ դրամ, իսկ չվճարված հարկերի չափը շուրջ 5 միլիարդ դրամ, որից արդեն շուրջ 600 միլիոն դրամ վերականգնվել է։ Տեղեկատվության շտեմարանից վերհանված տեղեկատվության հիման վրա հարկվճարողների հարկային պարտավորությունների ճշտման գծով քնչական եւ ստուգողական վարույթները շարունակվում են։ Պետական Եկամուտների կոմիտեն տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերծ մնալ հաշվապահական հաշվառման փաստաթղթերում եւ հարկային հաշվարկներում, կեղծ տվյալներ ներառելու եւ իրացման շրջանառությունները թեր հայտարարելու արատավոր երևույթից։ ՊԿ հետևողական է լինելու հարկային մարմին ներկայացող հաշվարկ հաշվետվություններում արտացոլված եկամուտների եւ ծախսերի արժանահավատությունը պարզելու հարցում։ Նոյեմբերի 23-ին կայացել է ոստիկանության գվարդիայի մասին օրենքին եւ հարակից իրավական ակտերին նվիրված կլոր սեղան քննարկում, որին ներկա էր ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Քննարկմանը մասնակցում էին նաեւ Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավարի տեղակալ Մաքսիմ Լոնգանգեն, ներքին գործերի նախարարության, ոստիկանության, միջազգային կազմակերպությունների եւ քաղաքասարակության ներկայացուցիչներ։ Ողջունի խոսքի ասել ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, նա շնորհակալություն է հայտնել Եվրոպայի խորհրդին սերտ եւ արդյունավետ համագործակցության համար։ Խոսելով ոստիկանության գվարդիայի մասին օրենքի եւ հարակից իրավական ակտերի նախագծերի մասին, Արփինե Սարգսյանն առանձնացրել է երեք ուղղություններ։ Առաջին օրենսդրականն է եւ այսօր հենց այդ բլոգին վերաբերող հարցերն են քննարկելու։ Երկրորդ ուղությունը բնականաբար վերաբերում է վերապատրաստմանը։ Օրենքում կան հատուկ դրույթներ, որոնք վերաբերում են թե հատուկ պատրաստությանը, թե վերապատրաստմանը ոստիկանական գվարդիայի ծառայողների, եւ այստեղ շատ կարեւոր է, որ բացի օրենսդրական լավ հիմքից պետք է լինի նաեւ կրթական պաչաչ կազմակերպված բաղադրիչ, որը թույլ կտա դրանց համախմբան արդյունքում պրակտիկայում լավ արդյունքներ գրանցել։
Որպես երրորդ ուղություն Արփինե Սարգսյանն առանձնացրել է ոստիկանության գվարդիայի մասին հարկադրանքի կիրառման խնդիրը, ինչի կապակցությամբ փորձագետների կողմից վերահանվել եվրոպական լավագույն փորձը եւ դրա հաշվառմամբ առաջարկվել են նոր կարգավորումներ։ Ընդգծվել է, որ ոստիկանության գվարդիայի ծառայողի համար ամրագրվել են այն չափանիշները, որոնց հիման վրա նա կոնկրետ իրավիճակներում պետք է որոշում կայացնի ու գործի, անձի համար որոշակի ացվել են նրա թույլատրելի վարքագծի շրջանակները եւ կանխատեսելի են դարձվել հարկադրանքի կիրառման հնարավորություններն ու սահմանները։ Իսկ անկողմնակ դիտորդի համար սահմանվել են անձի և ոստիկանի վարքագիծը գնահատելու օբյեկտիվ չափորոշիչներ։ Ելույթ է ունեցել նաև Մաքսիմ Լոնգանգեն, շնորհակալություն հայտնելով ներքին գործերի նախարարությանը համագործակցության համար։ Նա առանձնացրել է օրենքի նախագծի վերաբերյալ մի շարք նկատառումներ և այդ ուղղությամբ ներկայացրել է Եվրոպայի խորհրդի կողմից տրամադրվող փորձագիտական աջակցությունը։ Քննարկվել են նաև հարկադրանքի կիրառման սկզբունքների, ուժային միջոցների գործադրման իրավաչափության, անձի իրավունքների և իրավաչափ շահերի պաշտպանության երաշխիքների մասին և թեմային առնչվող այլ հարցեր։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ոստիկանության գվարդիայի մասին քննարկում է եղել պետական մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ, նախատեսված է նաև քննարկում օրենսդիր մարմնի ներկայացուցիչների հետ։ Քննարկումները կազմակերպվում են Եվրոպայի խորհրդի աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների արդյունավետ կատարմանը ծրագրի շրջանակներում։ Այն ֆինանսավորվում է մարդու իրավունքների հավատարմագրային հիմնադրամի կողմից և իրականացվում է Եվրոպայի խորհրդի Հայաստանի համար իրականացվող 2023-2026 թվականների գործողությունների ծրագրի շրջանակներում։ Ապոյնի թմրանյութ պահելու, օգտագործելու և իրացնելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածով նոյեմբերի 7-ին ձերբակալվել և Արաբկիրի բաժին է տեղափոխվել 46-ամյա մի տղամարդ, իսկ նրա օպելը տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Արաբկիրի քրեական հետախույզների ստացած օպերատիվ տեղեկությունը հաստատվեց անձնական խուզարկությամբ։ 46-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեցին կպչուն ժապավենի 2 փաթեթ, որոնց մեջ 4.2 գրամ դեղնականաչավուն զանգված կար, և քարի նման զանգվածներ, որոնց մեջ նույնպես դեղնականաչավուն զանգված էր, ընդհանուր 24.57 գրամ։ Եղվարցի տղամարդը ներկայացվել է Արաբկիրի քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram-ից, ըստ նախնական տվյալների, նպատակը դրանց իրացումն էր։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է թվով 2 հատ պլաստմասե տարա, որոնց մեջ առկա էր դեղնականաչավուն զանգված, որոնց ընդհանուր քաշը կազմեց 277 գրամից ավելի, և 1 հատ զիփաթեթով փաթեթավորված քարենման զանգվածներ, որոնց մեջ առկա էր դեղնականաչավուն զանգված, որոնց ընդհանուր քաշը կազմեց 163 գրամից ավելի։ Նշանակվել է փորձաքննություն, նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ապոյնի թմրաշրջանառությունը որպես մարդու առողջության դեմ ուղղված հանցագործություն չարիք է։ Ցավոք, ապոյնի թմրաշրջանառության ծավալները մեծանում են, պայմանավորված նաև տեխնոլոգիաների զարգացմամբ, հատկապես Telegram-յան ալիքներով։ Հորդորում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց։ Թմրամոլության դեմ պայքարը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է, հետևաբար ամեն օր նոր թափ է ստանում հանցատեսակի դեմ պայքարը և առավել պարբերական ապոյնի թմրաշրջանառությունը հակազդելու միջոցառումները։ Նոյեմբերի 22-ի առավոտյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած կինը հայտնել էր, որ Էջմիածնի Արագածի զանգվածի իր բնակարանից գողություն է կատարվել։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղից օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր։ Ըստ 84-ամյա տուժա Ստանտիրհու, գողությունը պետք է կատարված լիներ վերջին 2 օրվա ընթացքում։ Տանտիրուին ցույց տվեց գիրքը, որի մեջ դրված էր $5,000, իսկական դոլարները, որոնք փոխարինվել էին նույն արժեքի ուշանվեր թղթադրամներով։ Տանտիրուց ընդունվեց հաղորդում գողության վերաբերյալ, իրավապահները սակայն արտաքին զննությամբ գողության հետքեր չգտան, իսկ հանգամանքները հուշում էին, որ հափշտակությունը ծանոթ մարդու գործ է։ Վարկածը ստուգելու համար իրավապահները կրկին զրուցեցին տանտիրուհու հետ ու պարզեցին, թե այդ ընթացքում ով է նրան յուր եկել։ Ոստիկանության վարշապատի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ հափշտակությունը կատարել է Էջմիածինցի 42-ամյա Միկին, որը տուժածի ազգականն է։ Նույն օրը նա հայտնաբերվեց, ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց գողոնի մի մասը $200։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանեց, որ գողոնի մյուս մասը $4,800 իր տանն է և պատրաստ է ներկայացնել։ 42-ամյա կինը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վարշավայի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։